Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Արցախի սահմանի ողջ երկայնքով ռազմական ագրեսիա սկսելուց մի քանի օր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Եվրոպական Միության և Ռուսաստանի Դաշնության բարձրաստիճան պաշտոնյաները գաղտնի կարգով արտահերտ բանակցություններ են վարել, դրանք տեղի են ունեցել Թուրքիայում, այս մասին գրում է Պոլիտիկոն։ Բանակցություններին քաջատեղյակ բարձրաստիճան դիվանագետը Պոլիտիկոին ասել է, որ հանդիպումը կայացել է սեպտեմբերի 17-ին Ստամբուլում, նրա խոսքով այն տեղի է ունեցել Արցախի ինամսյա շրջափակմանը վերջ դնելու նպատակով Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու փորձերի շրջանակում։ Հանդիպման Ամերիկայի Միացյալ Նահանգները ներկայացրել է Կովկասյան բանակցությունների հարցով Ամերիկայի Միացյալ Նահանգների ավագ խորհրդական Լուի Բոնոն, Եվրոպական Միության կողմից եղել է Հարավային Կովկասում միության ներկայացուցիչ Տոյվո Կլարը, Ռուսաստանի Դաշնության կողմից հայ-ադրբեջանական կարգավորման հարցերով Ռուսաստանի Դաշնության հատուկ բանագնաց Իգոր Խովաևը։ Պարբերականը նկատում է, որ նման բարձր մակարդակի հանդիպումը հազվադեպ երևույթ է։ Ադրբեջանի նախագահ Ալիևը ինձ վստահեցրել է, որ կապահովի Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Այնտեղ ուղղակի էլ հայեր չկան, միգուցե 1000-1500։ Ինչ մնում է նախկին ղեկավարներին, ինչպես հասկանում եմ, նրանց նույնիսկ Երևանում չեն ցանկանում տեսնել։ Ես հույս ունեմ, որ այս վիճակում, երբ տարածքային իրավական հարցերը լուծվել են, Ադրբեջանի ղեկավարությունը հաշվի կառնի հումանիտար բնույթի հարցերը և կառաջնորդվի հումանիզմով։ Այս մասին Վալդայի միջազգային քննարկման ակումբի Լիա Գումարնիստի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության Нахага Владимир Путина. А вот что касается бывших руководителей, я не знаю, не хочу там вдаваться в детали. Ну, я так понимаю, что их особенно в Ереване не хотят видеть. Но я исхожу из того, что руководство Азербайджана все-таки будет исходить из в данном случае, когда все вопросы территориального характера для Азербайджана решены, все-таки будет исходить из соображений гуманитарного характера. Ֆրանսիան Հայաստանին կտրամադրի ռազմական տեխնիկա պաշտպանությունն ապահովելու համար։ Ֆրանսիայի արտգործնախարարը Հայաստանում հայտարարում է պայմանագիր կնքելու մտադրության մասին։ Կցանկանայի հանրայնորեն ասել, Ֆրանսիան իր համաձայնությունն է տվել Հայաստանի հետ ապագա պայմանագրի կնքման համար, որը հնարավորություն կտա ռազմատեխնիկա տրամադրել Հայաստանին, որ երկիրը կարողանա ապահովել պաշտպանությունը։ Առայժմ չեմ կարող ավելի մանրամասնել։ Խոսքը Հայաստանի պաշտպանական կարողություններին աջակցելու մասին, ովենք այսքանով սահմանափակվել։ Բայց հապկից դուրս գալու պահանջ արևմուտքը Հայաստանի առջև չի դրել։ Ֆրանսիայի արտգործնախարարին ուղված հարցին պատասխանում է Հայաստանի արտգործնախարարը։ Կարող ենք վստահեցնել, որ մեր գործընկերները երբևէ այդպիսի պահանջ կամ հարցադրում նույնիսկ մեր առջև չեն դրել։ Հապկից դուրս գալու մասին Կատրին Կոլոնան ասաց, որ իր այս այցը Հայաստան հերթական մի ձև է ցույց տալու, որ Ֆրանսիան զգոն է լինելու ցանկացած սպառնալիքի, ցանկացած մտքի դեմ, որը նկրտում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Մենք խոսել ենք Հայաստանի վարչապետի հետ։ Ուղիղ 1 տարի առաջ Ֆրանսիայի նախագահը Պրահայում հանդիպեց Փաշինյանի և Ալիևի հետ։ Կարելի ասել, որ դրա արդյունքը հիմքն է, որ ծառայեց մեր հետագա ջանքերին, դա փոխադարձ տարածքային ամբողջականության ընդունումն է Ալմատիի հայտարարության հիման վրա։ Կարծում եմ, սա կարևոր առաջընթաց է, որը պետք է պահպանել և առաջ գնալ։ Ֆրանսիայի արտգործնախարարի խոսքով Հայաստանի և Ադրբեջանի միջև խնդիրները պետք է լուծեր Ռուսաստանը, սակայն չի կատարել իր պարտավորությունը։ Ռուսաստանը չի հարգել իր պարտավորությունները 2020 թվականի համաձայնության շրջանակներում։ Պիտի ապահովեր, որ հնարավոր լինել ստանալ քաղաքական լուծում։ Հիմա, երբ Արցախն արդեն գրեթե ամբողջությամբ հայաթափվել է, Ֆրանսիան փորձում է ստեղծել բանաձև, որը հնարավորություն կտա ցանկացողներին վերադառնալ իրենց հող, անվտանգ պայմաններում։ Բոլոր նրանք, ովքեր կասեն, թե Ֆրանսիան ակտիվ չի եղել կամ բավական ուշ է արձագանքել, պետք է ասել, դա այդպես չէ։ Ֆրանսիան ավելի քան որևէ մեկը հայերի կողքին է եղել։ Մտահոգ են եղել, փորձել են հնարավորին շատերին հավաքել այս սկզբունքների, արժեքների շուրջ, որ մենք ենք պաշտպանում, բայց չենք կարողացել բավականաչափ ուժեր հավաքել։ Այդ ջանքերը շարունակվում են։ Մտածում ենք, ինչպես կարող ենք դասեր քաղել մակ անվտանգության խորհրդի քննարկումներից։ Կատրին Կոլոնան գրավոր դիմել է Ժոզեփ Բորելին Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությունը ընդլայնելու մանդատը հզորացնելու համար։ Առաջարկել է Հայաստանը ներառել խաղաղության եվրոպական մեխանիզմի մեջ, ինչպես օրինակ իրականացվում է Մոլդովայի համար։
Կատրին Կոլոնայի հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը խոսել է Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ապօրինի ձերբակալությունների մասին։ Վարչապետը կարծում է, որ դա պետք է լինի միջազգային ուշադրության կենտրոնում։ Ըստ էության Լեռնային Ղարաբաղ էթնիկ զտումների զոհ դարձավ, և ցավոք միջազգային մեխանիզմները հնարավոր չեղավ գործարկել։ Այս առումով իհարկե հումանիտար այն ճգնաժամը, որ ունենք Լեռնային Ղարաբաղում, տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ արցախցիների խնդիրները լուծելու համար Հայաստանի կառավարությունը միջազգային գործընկերներից ֆինանսական աջակցության կարիք ունի։ Կատրին Կոլոնան հայտնել է, որ Ֆրանսիան նախատեսել է 12.5 միլիոն եվրոյի մարդասիրական օգնություն, վստահեցրել է, օգնությունը կշարունակվի, եթե դրա կարիքը լինի։ Ամերիկացի սենատոր Գարի Փիթերսը ներկայացրել է երկուսակցական օրինագիծ, որն արգելում է անվտանգության ոլորտում Միացյալ Նահանգների աջակցությունը Ադրբեջանին, քանի դեռ չի հստակեցվել, որ Ադրբեջանը հարձակողական գործողություններ չի ձեռնարկում հայերի դեմ։ Փիթերսը օրինագիծը ներկայացրել է ի պատասխան Լեռնային Ղարաբաղում էթնիկ հայերի դեմ Ադրբեջանի կողմից շարունակվող հարձակումների։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ 3 տարի առաջ իրենք ազատագրել են իրենց տարածքները, իսկ սեպտեմբերյան ռազմական գործողությունների մասին խոսելիս ասել է, որ երկրի ողջ տարածքում վերականգնել են ինքնիշխանությունը։ ՄԱԿ-ի 4 բանաձևերը պահանջում են Հայաստանի զինված ուժերի ամբողջական, անհապաղ և անվերապահ դուրսբերում մեր տարածքից, սակայն այդ բանաձևերը 27 տարի շարունակ մնացել են թղթի վրա։ Մենք մեր նահատակների կյանքով գնով ապահովել ենք այդ բանաձևերի կատարումը, ասել է նա։ Այսօր մենք կարող ենք խաղաղության դարաշրջան թևակոխել Հարավային Կովկասում։ Սա մեր դիրքորոշումն է՝ համագործակցություն, փոխշահավետ նախագծեր, փոխադարձ օգուտ։ Այս ամենը մենք այսօր ցուցաբերում ենք, հայտարարել է Ալիևը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կոնգրեսին կոչ արել չուշացնել օգնությունն Ուկրաինային։ «Մենք ոչ մի դեպքում չենք կարող թույլ տալ, որ Ամերիկայի աջակցությունն Ուկրաինային ընդհատվի», ասել է Բայդենը Ռուզվելտի անվան սրահում ունեցած ելույթում։ Բայդենը կոնգրեսին կոչ է արել, որքան հնարավոր է շտապ քննարկել օգնության փաթեթը։ Սեպտեմբերի 19-ի ադրբեջանական ռազմական ագրեսիայի հետևանքով ավերված բնակելի տներն են։ Դպրոցական երեխաներից շատերը տուն չհասան, քանի որ ադրբեջանական զինուժի արձակածարկերը հենց նրանց ոտքերի առաջ պայթեցին։ Այդ պահին խփել են, ընկել է մեքենա երեխեքի առաջը, տենց սաղ վիրավորվել են, դաժե երևի զոհեր էլ ունենք։ Սրանք ընդամենը մի քանի կադրեր են սեպտեմբերի 19-ի ադրբեջանական ագրեսիայից, որի հետևանքով ունեցանք զոհեր, վիրավորներ, արցախցիներից շատերն էլ դեռ անհետ կորած են համարվում, շատերին որոնողափրկարարական աշխատանքների ընթացքում էլ չկարողացան գտնել։ ՄԱԿ-ի պաշտոնյաների ձևակերպմամբ իրենք Արցախում զրուցել են տեղի բնակչության հետ և զրուցակիցներից որևէ հաղորդում չեն ստացել քաղաքացիական բնակչության նկատմամբ վերջին հրադադարից հետո բռնության դեպքերի վերաբերյալ։ Շենքի էս մասի վրա տրանիցել ուդարը, վալնան վերտվալա, մեր պատուհանելների ուտրատավա, հնենդի լատանը կենը մնքլու։ ՄԱԿ-ի ներկայացուցիչները հայտնել են նաև, որ այն վայրերում, որտեղ այցելել են քաղաքացիական գյուղատնտեսական ենթակառուցվածքների, վնասներ, ավերածություններ, սատկածանասուն կամ ընտանի կենդանի չեն հայտնաբերել։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական պատգամավորն է զարմացած։ Միավորված ազգերի կազմակերպության պատվիրակությունը գալիս է Արցախ այն ժամանակ, երբ այն ամբողջությամբ հայաթափված է։ Իդեպ տողերի արանքում նշվում է, որ չեն կարողացել այցելել հերրավոր հատվածներ, սահմանափակվել ենք միայն Ստեփանակերտով, Լաչինի միջանցքով եւ ինչ որ մի այլ բնակավայրով, եւ որը նաեւ զարմանք է արտահայտել, թե ինչպես մի քանի օրում բնակչությունը կարող էր այսպես կներեք շատ շագրտավոր ասեմ հոդս ցնդներ։ ԱՄՆ պետդեպարտամենտը մերժել է Արցախից հայերի արտագաղթը անվանել էթնիկ զտումներ, քանի դեռ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերի ձևակերպմամբ ապացույցներ չկան։ As always, a determination regarding genocide or ethnic cleansing. Միացյալ Նահանգները լրջորեն է վերաբերվում էթնիկ զտումների, ցեղասպանության վայրագությունների վերաբերյալ մեղադրանքներին։ Մենք չենք խուսափի համապատասխան քայլեր ձեռնարկել արձագանքելու վայրագությունների մեղադրանքներին ու պատասխանատվության ենթարկելու վայրագությունների համար պատասխանատուներին, երբ ապացույցներ ունենանք, որ դրանք տեղի են ունեցել։ Բայց ինչպես միշտ, ցեղասպանություն կամ էթնիկ զտումներ իրականացնելու ոլորտը հիմնված է կանխամտածված ապացույցների վրա հիմնված գործընթացի վրա։ Այս ամբիոնից վերջնականապես չեմ կարող խոսել այս մասին։
Ամերիկացի հայտնի դիվանագետ ԵԱՀԿ Մինսկի խմբի նախկին համանախագահ Քերին Քավանոն հայտնել է, որ միջազգային կազմակերպության այցը Արցախ իմաստ կունենար այն ժամանակ, երբ դեռ այնտեղից չէր հեռացել բնակչության մեծ մասը։ Իրենց տներում մնալ ցանկացողները, եթե տեսնեին UNICEF-ի ներկայացուցիչներին, որոնք օգնություն են տրամադրում, ավելի ապահով կզգային, կտեսնեին, որ աշխարհն ուշադրություն է դարձնում իրենց։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Ստեֆան Դյուժարիկը ադրբեջանական լրացվամիջոցներին հայտնել է, որ Արցախում մնացած հայերի թիվը կարող է տատանվել 50-ից 1000-ի սահմաններում։ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն էլ այն համոզմանն է, որ Արցախում սկսած հակամարտության ընթացքում ռուս խաղապահների անցնորած գործողություններն են օգնել խուսափել ավելի մեծաթիվ զոհերից։ Հայաստանի խորհրդարանի կողմից Հռոմի ստատուտի վավերացումը ոչ կոռեկտ որոշում է։ Եվ այժմ երկրի գործող ղեկավարությանն ուղված լրացուցիչ հարցեր են իհայտ եկել։ Կրեմլը բացարձակապես համաձայն չէ Փաշինյանի հետ, ով այդ քայլը հիմնավորել է երկրի անվտանգության կարիքներով, հայտարարել է Դմիտրի Պեսկովը։ Հայաստանում որոշումների կայացման գործընթացը հաշվի չի առնում հասարակական կարծիքը, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Կայացվում են որոշումներ, որոնք համազգային նշանակություն ունեն ոչ միայն այսօրվա, այլև ազգի պատմության համատեքստում։ Նրանք այդ որոշումները կայացնում են առանց հասարակական կարծիքի ու հանրաքվեի արդյունքի վրա հենվելու, նշել է Մարիա Զախարովան։ Ռուսաստանը չի ապահովել խաղաղությունն ու անվտանգությունը Լեռնային Ղարաբաղի շուրջ, հայտարարել է Եվրոպական Միության խորհրդի ղեկավարը Եվրանյուզին տված հարցազրույցում։ Շարլ Միշելը սավորակել է հայ ժողովրդի դավաճանություն, հայտնում է Եվրանյուզը։ Եվրամիության խորհրդի նախագահ կարծում է, որ Ռուսաստանը դավաճանել է էթնիկ հայերին։ Եվրանյուզին տված հարցազրույցում Շարլ Միշելն ասել է, որ նման դաս պետք է քաղել Ադրբեջանի հետ հակամարտությունից, որը ռազմական գործողության ընթացքում Լեռնային Ղարաբաղը վերադարձրեց իր վերահսկողության տակ։ Իրանը պատրաստ է դիտորդներ ուղարկել Հայաստանի և Ադրբեջանի սահման։ Այս մասին հայտնել է Իրանի զինված ուժերի շտաբի պետը, Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի հետ հանդիպման ժամանակ։ Նրա խոսքով Թեհրանը պատրաստ է ներդնել իր ավանդը Կովկասյան տարածաշրջանում լարվածության թուլացման հարցում, հայտարարելով, որ իրադարձությունները հարավային Կովկասում ազդում են տարածաշրջանի անվտանգության վրա։ Բաղերին նշել է, որ լարվածության շարունակումը չի համապատասխանում Հայաստանի, Ադրբեջանի և տարածաշրջանի մյուս երկրների շահերին։ Մեղրի համայնքապետարանից տեղեկացնում են, որ հոկտեմբերի 2-ից 11-ը ռուսական զորամասը իրականացնելու է մարտական հրաձգություն։ Համայնքապետարանը խնդրում է ձայներ լսելիս խուճապ չառաջացնել։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսին հանդիպել է Թեհրանում գտնվող Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Խալավ Խալաֆովի հետ։ Իրանի նախագահը նշել է, որ ՆԱՏՕ-ի ուժերի ներկայությունը հարավային Կովկասի տարածաշրջանում Իրանի համար անընդունելի է։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունն ի պատասխան Ամերիկայի ձայնի հայկական ծառայության հարցմանը հաստատել է մամուլում հրապարակված տեղեկությունը, որ օրեր առաջ նախքան Ադրբեջանի հարձակումը Լեռնային Ղարաբաղի վրա Միացյալ Նահանգների, Եվրամիության և Ռուսաստանի բարձրաստիճան դիվանագետները հանդիպել են Թուրքիայում։ Պետքարտուղարությունը նշել է, որ սեպտեմբերի 17-ին Ստամբուլում կայացած հանդիպումը գաղտնի չէր, այն միտված էր լուծելու Լեռնային Ղարաբաղում հումանիտար հրատապ կարիքները։ Միացյալ Նահանգները շարունակում է խորապես ներգրավված լինել ստեղծված վիճակում և հանձնարարում է կողմերին օգնել հարավային Կովկասում կայուն խաղաղություն հաստատելու համար, նշել է պետքարտուղարությունը։ Առաջին մեքենայով ուղարկում Երևան Բանգլադեշ Անդրանիկի փողոց, Շաումյան փողոց երկրորդ։ Արցախցիների բռնի տեղահանման հենց առաջին օրից ամբողջ երկրով մեկ ձևավորվեցին կամավորական խմբեր, որոնք օգնում են փախստականներին՝ սնունդ, տեղորայք, հիգիենայի պարագաներ, մանկասալյակներ և առաջին անհրաժեշտության ալյապրանքներ են հավաքում։ Կամավորներն աշխատում են օր ու գիշեր։ Պոլիտեխնիկական համալսարանի ուսանող Արամե Եղիազարյանը ակտիվորեն ներգրավված է այդ աշխատանքում։ Այս պահին մեր արցախահայերը, որոնք մոտենում են մեզ, ասում են հիմիկվա բնակության հասցեները, հեռախոսահամարները, գրանցում ենք, որ երկու օրվա ընթացքում զանգարենք, ճշտեն քանի հոգի են, որ ուղարկենք իրենց օգնությունը։ Կամավորների հսկա ջոկատը նախ գրանցում է իրենց դիմաց քաղաքացիների տվյալները, հերթագրում, ապա օգնության տեսակավորումից ու փաթեթավորումից հետո բեռներն ուղարկում է ոչ միայն Երևանում, այլև Հայաստանի տարբեր մարզեր, օգնել են հազարավոր ընտանիքների։ Մոտավոր օրվա ընթացքում 2-ից 4000 մարդու, 2-ից 4000 մեկ օրում ամենտեղ գնում է օգնությունը, Երևանում, մարզերում, Գորիս, Կորնիձոր,
տեղ գյուղ Սյունիք մեքենա են գուարկում բոլոր մարզավարայատի մարզարագածոտն բոլոր չկա գոյություն չունի տենց մարզ որ մենք ասենք այդտեղ չի գնում մեքենաներ Անայիս Սարդարյանը նշում է առաջին անգամ չէ որ ներգրաված է կամավորական աշխատանքում 2020-ի պատերազմից մեծ փորձ ունի Նես տպավորության ոնց որ մարդիկ ուզում են տանջվելու համար մարդ առաջ մարդ խառնել որ իրանք առաջինը տանջվեն այդ ծիծաղալու անչում բայց տենցա կամավոր են գալի երեխեքը մի սօր գալիս են խնդրում են ասում են խնդրում ենք կլինի մենք այսօր էլ գանք բայց դուք չեք պատկերացնի 12-14 ժամ ոնց են տանջվում այս երեխեքը Տերասանուհու խոսքով շատերը պետք է ներգրավեն կամավորական աշխատանքում հատկապես հանրության շրջանում համբավ ու մեծ վաստակ ունեցող մարդիկ նրա համոզմամբ հայրենիքը սիրում են գործով այնպես որ պետք է աշխատել անձնավիրաբար Կառավարությունը մտադիր է նոր ստանդարտներ ներդնելով մինչև 2030 թվականը 30%-ով նվազեցնել աղետների, ստուժածների ու զոհերի թիվը, իսկ նյութատնտեսական վնասը նվազեցնել 50%-ով։ Ռազմավարությունն ու գործողությունների ծրագիրը ներկայացրեց ներքին գործերի փոխնախարարը։ Արփինե Հակոբյանը նշեց, որ Հայաստանում հաճախակի են երկրաշարժեր լինում։ Հանրապետության տարածքի 100%-ը հակված է ուժեղ երկրաշարժի, 41%-ը սողանքների, 30%-ը սելավների։ Ուրբանիզացիայի բավական բարձր Մակարդակ ունենք, այն Հայաստանի Հանրապետությունում կազմում է 55-60%, ինչը ևս հանգեցնում է աղետների ռիսկի մեծացման։ Վստահ լինենք, որ ստանդարտների պահանջների կատարման իրականացման մեխանիզմները աշխատում են, որովհետև եթե հանկարծ ստանդարտները մնան թղթի վրա գեղեցիկ բովանդակությամբ և չիմպլեմենտացվեն, այդ դեպքում ռազմավարությունը հողա նպատակին չհասնի։ Մեր ամենակարևոր ուղություններից մեկը հենց քաղաքաշինական ոլորտի փոփոխություններն են, ընդ որում ոչ միայն որակական ասպեկտին պետք է նայենք շենքերի, այլ նաև դիզայնին, որովհետև շատ ու շատ դեպքերում դիզայնը հատկապես շատ կարևոր նշանակություն ունի սեսմականության և մնացյալ ռիսկերի կառավարման առումով։ Արփինե Հակոբյանի խոսքով աղետների արձագանքման տեսանկյունից այժմ վիճակը բավական խճճված է, դրա համար կիրականացվի աղետների ռիսկի ինդեքսավորում ու մեթոդաբանություն։ Նոր օրենսդրական նախաձեռնության շրջանակներում շատ հստակ կլինի յուրաքանչյուրի վերաբաշխումը և գործառութային, այսպես ասեմ, շրջանակը։ Կլինեն էլեկտրոնային քարտեզներ, որի հիմքի վրա կկազմվի ազգային գեոպորտալ։ Համալիր գործողությունների արդյունքում կառավարությունն ակնկալում է ունենալ քաղաքացի, որ նունակ է արձագանքել աղետներին ու ճիշտ կողնորոշվել։ Ռեֆլեքսային մակարդակում անգամ աղետին արձագանքելու ունակ և անվտանգային մշակույթ կրող քաղաքացու տեսլական ունենալն է։